Բարև ժողովուրդ, քանի որ սինի կիտի մասին էլի հերթական ալիքը գնաց, մի երկու խոսք եմ ուզում ասել, որովհետև շատ վտանգավոր թեմա է, քանի որ հենց թեմայի քննարկումներն են ստեղծում հիմնական վտանգներ. Առաջինը ուզում եմ երեխեքին մի երկու խոսք ասել, հետո անցնել ծնողներին. Ուրեմն, եթե ձեզ ինչ-որ մեկը ահաբեկում է, ներկայանում է որպես ես իմ ինչ-որ հակեր, որը ձեզ հետևում է, ես իմ ինչ-որ կուրատոր, եւ այլն, դուք ինչ-որ սխալվել եք, հանկարծ ինչ-որ մի բանի հետ գրվել եք, հետո կրակն եք ընկել, հիշեք մի բան, այդ հեքիաթներ են, տենց մեշոք պապի հակերներ գոյություն չունեն, որ ձեզ կգտնեն, ես իմ ինչ կանեն, եւ այլն, պարզապես գնացեք, պատմեք ծնողներին կամ ուսուցչին, ու հարցը կլուծվի վախենալու բան բացարձակ, ազնիվ չկա, այն ով ձեզ վախացնում է հենց ուզում է ձեր վախերը օգտագործել, եթե դուք չեք վախենում, ձեզ ոչինչ չի սպառնում. Հիմա հարգելի ծնողներ, ուսուցիչներ եւ այլ, սինիկիտի թեման իրականում դարավ թեմա, այ հենց այն անեկդոտի պես են, որ ասպա ոնց եղավ, այսեն հարց ու փորձ անելով. Ինչ-որ լրագրողներ, ինչ-որ չէ, հատ կոնկրետ Նովայ գազետայից արեցին անփույթ հետազոտություն, որի իման վրա ստեղծեցին մի այսպես կիսադիցաբանական ինչ-որ մեշոք պապիների թեմա, բայց հենց դրա շուրջ աղմուկը ինքը ստեղծեց ընդ երևույթը, այսինքն լիքը ցնդած, խանգարված մարդիկ իմացան, որ տենց բան կարելի անել, մտան, սկսեցին ահաբեկել, երեխեքը հետաքրքրվեցին, սկսեցին այդ հեշթեգերով որոնել, առաջարկել, որ իրանք ուզում են խաղալ եւ այլն, ու այսպես ծնագնդի պես թեման սկսեց աճել, տարածվել եւ իսկապես սկսեց նաեւ վնասներ տալ. Նենց որ մի քանի բան ասեմ, առաջինը խոսեք ձեր երեխեքի հետ, բայց ոչ վախացնելով, ոչ էլ այսպես էլ երբեք դու չօգտվես, դու ես իմ էլ ինտերնետ չես մտնելու կամ մտնելուց միայն ես իմ հետո ձեռքերդ կլվաս եւ այլն, պետք է որպես ընկեր խոսել եւ ոչ թե արգելելու, որտեւ երեխան մեկը մտնելու է ինտերնետ, եթե արգելեք ավելի շատ ասելի մտնել. Երկրորդը, եթե ինչ-որ բան եք զգում, պետք է երեխայի հետ խոսալ եւ հասկացնել, որ եթե ինչ-որ մեկը իրան ահաբեկում է, այդտեղ զուտ վախերի վրա խաղել, ոչ մի ռեալ վտանգ չկա. Եվ երրորդը, ուղղակի հիշենք, որ դա աշխարհում ընդունված արդեն փորձված բան է, ինքնասպանությունների մասին անընդհատ խոսելը եւ այսպես անառողջ մտնելով դրա շուրջ ստեղծելը հակառակ էֆեկտ է ունենում, դեպքերը չեն նվազում դրանից, բայց փաստ է, որ երեխաների հետ պետք է շփվել, հասկանալ իրենք որտեղ են ինտերնետում, բայց ոչ թե որպես քիթը խոթող, այլ մարդ, որը իսկապես հետաքրքրվում է, այսինքն փորձել հասկանալ ինչով են զբաղվում երեխեքը ինտերնետում, միգուցե ձեզ էլ հետաքրքրի, և մեծ հաշվով այս հիստերիան սինիկիտի վերաբերալ պետք է թարգել, որովհետև հենց այս հիստերիան է ստեղծում անառողջ մտնոլորտ, երեխեքի մոտ հետաքրքրություն է առաջացնում, որովհետև ինչ-որ միստիկ խորթայի, որ խորթային է ուզում ասել, ինչ-որ մի բան է, որը բնականաբար երեխային հետաքրքրում է, այդպես, այսինքն պետք չի մտածել, որ ես ինչ-որ այլ բարոյականներ որսում են երեխաներին, կան ցնդած հիվանդ հոգեկան դեմքեր, կան երեխեք, որոնք փորձում են ահաբեկել ուրիշ երեխաներ, եւ սա շատ լուրջ խնդիրներ են, որոնք միշտ կային, այս պետք չի զարթնել ինչ-որ մի դեպքից հետո, հետո մեկ շաբաթ հետո քնել, սա եւս մեկ առիթ է խոսել նրա մասին, որ երեխաներին պետք է կրթել, ծնողներին էլ է պետք կրթել այս հարցերում, եւ վերջապես ընդունել, որ կա
Էն ինչ որ աշխարհում կոչվում է կիբերբուլինգ են ասում, հայերեն միջև հիմա նույնիսկ թարգմանված չի, ասում են կիբերխալացանք, սենց մի քիչ տարօրինակ տերմին է ստացվել, բայց ամեն դեպքում պետք է հասկանալ, որ դպրոցը և ծնողները ունեն խնդիր երեխաներին կրթելու և հենց դպրոցի դասատուները և ծնողները և մենք բոլորս էլ պետք է կրթվենք, որովհետև ինտերնետը շատ արագ է փոխվում, վտանգները շատ տարբեր են, փոփոխվող և կարևոր է հասկանանք, որ հիստերիայով վտանգների դեմ պայքարել չի լինում, մի քիչ այսպես ուղղակի փորձենք հասկանալ ինչ ոնց է և թաց չորից անջատենք, ու այստեղ իհարկե նաև պետք է կոչանել, որպեսզի օրինակ մեր ոստիկանությունը մի հատ մարդավարի հայտարարություններ անի, ոչ թե ինչ-որ սենց կիսապրած, սենց ինչ-որ նամյակներով, բաներով, որ էլ ավելի մարդիկ սկսեն վախենալը, էլ չասեմ, որ մենք երեխաների դեմ կիբերանցագործությունների հետ կապված նորմալ վիճակագրություն չունենք, որ հասկանանք ինչ է կատարվում, մենակ է սինիկի դա չէ, ազար ու մի ուրիշ դեպքեր կան, և այս ամեն ինչ սենց ընդհատակով անցնում է, և մենք ոչ էլ իմանում ենք, սենց արխայնացած ապրում ենք, հետո մենք էլ մի դեպք կալինում, ու հելի սկսվում այսպիսի վազվզուց, այսպես, լավ եղեք։